հիմնադրման 2800 ամյակին ընդառաջ հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրը Երևանի քաղաքապետարանը ժամը 11:00-ից սիրով հրավիրում է ձեզ ազատության հրապարակ մասնակիցը դառնալու կարճանկարչության, որին կհաջորդեն հեքիաթների հերոսների և մանկական համույթների մասնակցությամբ տոնական համերգային ծրագրերն ու բազմաբնույթ խաղ մրցույթները։ Սիրելի փոքրիկներ, հետաքրքիր ու անակնկալներով լի համերգային ծրագրերով ձեզ սպասելու ենք նաև Հյուսիսային Պողոտայում, Մանկական զբոսայգում, Հաղթանակի զբոսայգում, Երևանի Կենդանաբանական այգում։ Իսկ 20:30-ից Կարապի լճում սիրված մուլտֆիլմերի դիտման հնարավորություն կունենանք։ 22:00-ին Երևանյան երկինքը Հաղթանակ զբոսայգուց կլուսավորվի տոնական հրավառությամբ, որն էլ կազդարարի Երևանյան ամառ 2018 Եռամսյա ծրագրի մեկնարկը։ Դե ուրեմն կհանդիպենք հունիսի 1-ին այնտեղ, ուր կլինի խինդ ու ծիծաղ, երգ ու պար։ Սիրով փոքրիկներին, Երևանի քաղաքապետարան։